Հայաստանի քաղավիացիայի գլխավոր վարչությունը առայժմ որոշակի տեղեկություններ ունի միայն Մոսկվայի Դոմոդեդովո օդանավակայանում 3 պապայթյունից տուժած նախնական տվյալներով 4 հայերից մեկի 42-ամյա Կարեն Գալուստյանի մասին, ում վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Հաղորդվում է, որ նա Ռուսաստանի քաղաքացի է։ Կարեն Գալուստյանը Երևան-Մոսկվա, Մոսկվա-Երևան չվերթների հետ որևէ կապ չի ունեցել։ Այո, ինքը դեռևս պարզ չի հանգամանքով այնտեղ եղել, նկատի ունեմ ամեն դեպքում Երևան-Մոսկվա կամ Մոսկվա-Երևան էս չվերթի հետ կապ չունեցող որևէ հել անձ է եղել, ու Ռուսաստանի Դաշնության քաղաքացի է, միգուցե մարդ է ճանապարհել, միգուցե հենց այնտեղ պարզապես ուրիշ տեղ մեկնելուց է եղել։ Մյուս վիրավորների մասին տվյալներն առայժմ ճշտման փուլում են։ Նելի Չերչինյանի փոխանցմամբ 3 պայթյունի ժամին Երևան-Մոսկվա ինքնաթիռն օդում է եղել և դեպքից շուրջ 1.5 ժամ անց հենց Դոմոդեդովա օդանավակայանում վայրեջք է կատարել։ Չերչինյանի հավաստմամբ Երևան-Մոսկվա, Մոսկվա-Երևան ուղևորափոխադրումները և 3 և այսօր պատշաճ մակարդակով իրականացվում են։ Չնայած ցավալի դեպքի արձանագրվել, բայց այն որևէ կերպ չի ազդել Հայաստանի Հանրապետության քաղավիացիայի վրա, նկատի ունեմ որևէ չվերթներ չեն հետաձգվել ոչ միայն այսօր, երեք նույնպես, քանի որ այդ պայթյունը տեղի ունեցել ժամանման սրահի հարակից այդ ռեստորանինգից, այսինքն օդանավականի տարածքը, օդանավականի սպասարկող այդ նավիգացիոն բաժինը եւ այլն որևէ ինչ որ պայթյունավտանգ վիճակ այդտեղ չի եղել, բնականաբար օդանավականը շարունակել է աշխատել բնականոն հունով։ Եվ Հայաստանի քաղավիացիայի գլխավոր վարչությունը եւ Արմավիա ընկերությունը հավաստիացնում են, որ Մոսկվա մեկնող ուղևորների շրջանում խուճապ չկա, գնաց տոմսերը վերադարձնելու կամ փոխելու միտումներ չեն զգացվում։